ավելևատ չեզոքություն անել ինչ-որ բան ասելով, քան ընդունել շնահանգի քաղաքականություն, հա, եթե չի ասել թուրք-ադրբեջանական տանդեմ, հա, եկեք ասենք թուրք-ադրբեջանը հայկական տրիո։ Դու թաքնված արևմտյան գործակալները, կամ դուք ուղղակի չեք հասկանում, որ այս ամեն ինչը վերջացել է։ Եվրոպան երբեք անդիմության կողքը չի կանգնելու։ Հարց կառաջանա, արդյոք դուք պետք եք մեզ որպես երկիր, արդյոք դուք պետք եք մեզ որպես դաշնակից։